Լոռու մարզի Ճոճկան համայնքն ունի 497 տնտեսություն և 2133 բնակիչ։ Գյուղի հիմնական խնդիրը խմելու ջրի ցանցի բացակայությունն է, որի կառուցման աշխատանքները պետական և համայնքային համատեղ միջոցներով արդեն ընթացքի մեջ են։ Ցանցի կառուցման համար պահանջվող գումարի 10% տրամադրվել է համայնքի բյուջեից։ Գյուղն ունի հիմնական դպրոց բարվոք վիճակում, իսկ ահա սպորտ դահլիճն անբարեկարգ է, իսկ թե երբ կվերանորոգվի դեռ պարզ չէ։ Ոռոգման ջրի ցանցը ևս նորոգման կարիք ունի, սակայն հարցն անուշադրության է մատնված։ Համայնքն ունի մշակույթի տուն, որը կհավ որման բացակայության պատճառով չի ծառայում նպատակին։ Գյուղում հաճախակի են դարձել կարկտահարության և երաշտի դեպքերը, որի պատճառով խիստ տուժում է բերքատվությունը։ Հակակարկտային կայանների տեղադրման անհրաժեշտություն ևս կա, սակայն միջոցներ չկան։ Անի Հարությունյան, Մոլորակ։